Ըստ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի օգոստոսի 10-ի հայտարարության, Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Շիրակի մարզային քնչական վարչությունում իրականացված մեծածավալ քնչական և դատավարական այլ գործողությունների արդյունքում պարզվել են Գյումրու համայնքի նախկին ղեկավար Վարդան Ղուկասյանի կողմից պաշտոնյական լիազորություններն առերևույթ չարաշահելու և պաշտոնյական կեղծիք կատարելու 19 դեպքերի մի շարք հանգամանքներ։ Խոսքը մասնավորապես վերաբերում է պաշտոնյական դիրքը ծառայության շահերին հակառակ օգտագործելով պետական կամ համայնքային սեփականություն հանդիսացող տարածքները 2001-ից 2011 թվականների ընթացքում ուղակի վաճառելուն կամ աճուրդով օտարելուն։ Այս գործով նախաքննությունը շարունակվում է։ Քրեական գործը գտնվում է նախաքննության փուլում, այդ հողակտորները այդ գույքի վրա վարդն իրականացնող մարմնի կողմից արդեն իսկ որոշում է կայացվել կալանք դնելու մասին։ Հետագայում, եթե անձը մեղավոր ճանաչվի հիշյալ արարքների համար, արդեն համայնքը իրավունք կստանա քաղաքացիական հայցով դրանք հետ պահանջել։ Շիրակի մարզի դատախազի պաշտոնում առաջին մամուլի ասուլիսի ընթացքում դատախազ Գուրգեն Գրիգորյանը նշեց Գյումրու համայնքի նախկին ղեկավար Վարդան Ղուկասյանի որդին Սպարտակ Ղուկասյանը հետապնդվում է վարույթն իրականացնող մարմնի կողմից։ Վերջինս ձերբակալվել էր օգոստոսի 19-ին քնչական կոմիտեի հաղորդմամբ։ Ղուկասյանը մեղադրվում է ոստիկանության կումայրիի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի պետի նկատմամբ բռնություն գործադրելու սպառնալիքի համար։ Շիրակի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանը, սակայն, օգոստոսի 20-ին մերժել էր նրան կալանավոր Առաջին ատյանի դատարանը մերժեց մեր միջնորդությունը, վարույթ իրականացնող մարմնի, մեր կողմից բերվեց վերաքննիչ բողոք, վերաքննիչ քրեական դատարանը հիմնավոր համարեց մեր բերված բոլոր պատճառաբանությունները և բեկանեց Շիրակի մարզի ծանրահավաստյան դատարանի կայացած ակտը, որից հետո արդեն Սպարտակ Ղուկասյանին հայտնաբերել հնարավոր չի եղել, ներկայում նա թաքնվում է վարույթն իրականացնող մարմնից, միջոցներ են ձեռնարկվում նրա գտնվելու վայրը պարզելու և վարույթն իրականացնող մարմնին ներկայացնելու ուղղությամբ։ Դատախազին հասած տեղեկություններով Սպարտակ Ղուկասյանը չի հատել Հանրապետության սահմանը և գտնվում է երկրում։ Տիգրանուի Կուրղինյան, Խանհովանիսյան, այսօր։